Հայտնի ամերիկյան Time Magazine ամսագիրը Թրամփին գովաբանող հոդված է հրապարակել իր նոր համարում ու դրա գլխավոր լուսանկարը ընտրել է սա։ Time-ը գովում է Թրամփին Գազայում հրադադարի համար, իհարկե տարօրինակ է նման պոզիցիան, որովհետև գովաբանել մի մարդուն, ով որ ֆինանսավորում է ցեղասպանություն, հետո օգնում է այն դադարեցնել, ինչևէ, բայց այս նկարը, այս նկարը, Աստված ջան, էս ինչ ա, ոնց որ ուզում ես սենց փակես։ Թրամփը իհարկե դժգոհել ա, որ հենց այս լուսանկարն են ընտրել, իր Truth Social-ում գրել ա. «Time ամսագիրը համեմատաբար լավ հոդված է գրել իմ մասին, բայց լուսանկարը հավանաբար բոլոր ժամանակների վատագույնն է», ստեղ բառախաղ ա անում անգլերեն the worst of all time, Time Magazine, Time ամսագիր, մի խոսքով հասկացաք։ Գրել ա. «Մազերս անհետացել են, իսկ գլխիս վրա լողացող թագի նման մի բան է հայտնվել, միայն շատ փոքր, իսկապես տարօրինակ է, ինձ երբեք դուր չի եկել ներքևի անկյուններից լուսանկարները, բայց դա շատ վատ լուսանկար է և արժանի է ուշադրության»։ Ինչ են նրանք անում և ինչու։ Իսկապես, ինչ է անում Time-ը և ինչու։ Time-ը ոնց որ ուզել ա տրոլինգի ենթարկի Թրամփին ու ստացվել ա, ես տեսել եմ մեմեր, որ այս մասը Թրամփի բլր արած ա, սենց չի երևում, որովհետև տեսնում եք, չէ՞, ինչ է անում, ինքներդ եք հասկանում ինչ է անում։ Իհարկե թող ինձ չմեղադրեն ինչ որ լուքիստ լինելու մեջ, էյջիստ լինելու մեջ, բայց իսկապես սենց ոնց որ ուզում ես սենց փակես ու ոնց որ նորմալ կլինի։